Բարև սիրել քույրեր եղբայրներ Հիսուսի անունով սկսում ենք այսօրվա մեր պատգամը Փառք ենք տալիս Աստծուն Փառք իր Սուրբ անվանը իր գտությանը ողորմությանը իր մարդասիրությանը Շնորհակալ ենք այս ժամի համար այս խոսքի համար որ ինքը պարգևում է մեզ Այսօրվա խոսքը սկսում ենք Հոբի 33 գլուխ 15-ից 18-ը համարները Սակայն մեկ անգամ կխոսե Աստված եւ մյուս անգամ, բայց մարդս ուշադրություն չէ անում։ Երազում գիշերի տեսիլքում մարդկանց վրա խորքուն ընկնելիս, անկողնի վրա քնելիս։ Այն ժամանակ նա բանում է մարդկանց ականջը եւ նրանց խրատելով կնքում է, որ մարդիս Հերացնե վատ գործից եւ անբարտավանությունը ծածկե մարդից, որ հետ պահե նրան հոգին կորստից եւ նրա կյանքը սրով անցնելուց։ Այստեղ խոսքը ասում է, որ մարդ տարբեր ժամանակներ, տարբեր ձևերով Աստուծո այցելություն ա ունենում։ Գիշեր, ցերեկ, քնած, արթուն, Աստուծո խոսքը այդ է ասում, բայց մենք պիտի ուշադիր լինենք, որ լսենք սիրելիներս, խոնարհվենք Աստուն եւ իր խոսքին, հնազանդվենք, որ Աստված սկսի մեր մեջ գործել։ Աստված մեզ այդ գործում, մեզ այդ խոսում, մեզի որբ չի թողել։ Դրա համար էլ, երբ որ մեր մեջ ինչ որ բան է տեսնում, որ իր կամքին, իր խոսքին հակառակ է, լուրջ չի մնում, բայց դա մնում է մենք մեր ականջներս բացենք եւ լսենք։ Տերը խոսում է ցերեկը, տարբեր միջոցներով, մեր ընտանիքի միջոցով, մեր քույր եղբայրների միջոցով, անգամ հերոստատեսությամբ, անգամ բնությամբ, տարբեր ձևերի Տերը մեզ հետ խոսում է, բայց մենք պիտի լսենք սիրելի ժողովուրդ։ Բայց երբ որ ցերեկը չենք լսում, Տերը էլի պնդում է, գիշեր ժամին երազով տեսիլքով մեզ հետ խոսում է առավոտը կանուխ մեզ արթնացնում է եւ խրատելով մեզ խրատում է ինչու որովհետեւ մեզի հետ պահի այն մահից իսկական հավիտենական մահից եւ այդպես իր խոսքը փաստվում է Երեմիա 29:11 ինչ ասում ասում է ես գիտեմ իմ խորհուրդները ինչ են չարություն չեն խաղաղություն որ ձեզ տամ ապագան եւ հույսը մեր ապագան Տերոջ մեջ է այն ելանելիությունը որ պիտի մենք երջանիկ հավիտյան ապրենք եւ ինքը ամեն առիթ բաց չի թողնում որ մեզ խրատի որ մեզ սովորեցնի որ մեզի մխիթարի եւ պահի իր կամքի եւ իր լույսի մեջ Եվ ես ամենը փաստում եմ, որ մենք Աստու հոգատարության տակ ենք։ Մենք որբ չենք։ Աշխարհը Սատանան անընդհատ ուզում է ասի մենք որբ ենք։ Ուզում է ասի մենք մենակ ենք, ուզում է ասի մենք օգնական չունենք, բայց Աստված որբերի եւ որբևայրիների օգնականն է։ Իրանց պաշտպանն է։ Տկարների պաշտպանն է Աստված։ Եվ Տերը ուզում է ասի, որ մենք մենակ չենք։ Եվ մենք Ինքը մեզ որբ չի թողնի, Աստու խոսքը ինքն է ասում։ Ինքը գալու է մեր մեջ բնակվի, իր Սուրբ Հոգին մեր հոգատարությունը հանձն առը, մեզ հետ խոսում է, մեզ հետ խրատում է, մեզի առաջնորդում է, մնում է, որ մենք էլ հնազանդվենք։ Հովանու 3:16-ը ինչ է ասում։ Եվ այն ասում է, որ Աստված այնքան սիրեց աշխարհը, որ իր միածին որդուն տվեց, որ ով որ նրան հավատա, չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա։ Աստված մարդուն չստեղծեց ու այտենց բաց թողնի, այտենց մի խոսքով անտեր եւ որբ, այլ հոգատարությամբ անգամ մինչեւ իր միածին որդուն ուղարկեց։ Զոհեց մեզ համար, մենք թանկ Հիսուսի արյունով գնվազներ ենք եւ պիտի միշտ այդ հիշենք, մենք որբ չենք Աստված մեզ հետ է, մենք մենակ չենք, մեր ազգը մենակ չի, մեր ժողովուրդը, մեր երկիրը մենակ չի։ Այն ինչ որ այսօր աշխարհս բղավում է, որ դուք մենակ եք, այդպես չի։ Ամեն գործերով փաստում է աշխարհը, որ մենք մենակ ենք, բայց սիրելի ժողովուրդ, մենք մենակ չենք, Տերը մեզ հետ է։ Ամեն Մենք Աստու հոգատարության տակ ենք եւ Տերը խոսում եւ Տերը պաշտպանում եւ ասում է, որ դուք մենակ չեք, ես ձեզ հետ եմ։ Աշխարհը Սատանան միշտ փսփսում է, ուզում ասի դուք մենակ եք, դուք մենակ եք, դուք օգնական չունեք, բայց Աստու խոսքը ասում է դուք մենակ չեք, դուք որբ չեք եւ ես ձեզ կօգնեմ Հիսուսի անունով։ Ամենա
Պարզ նմուշ է, որ աստու խոսքը տալիս է, աստու խոսքին հավատալով, աստու զավակը լինելով, աստուն մերժելով, տարբեր աշխարհի բաներով, և հետո աստուն իրականչելունը Պետրոսն է, սիրելի ժողովուրդ։ Տեսնում ենք, որ Պետրոսը այն նախանձախնդիր առաքյալներից այլ է, ասում էր, Տեր, անգամ մինչև մահ ես քեզ հետ կգամ, բայց Տերն ասավ, ինչ մինչև աղաղ կանչի, դու երեք անգամ կուրանաս։ Այսօր մենք այդ ուրացության մեջ ենք, այդպես չի, մենք աստու ժողովուրդս ենք, բայց ուր ենք, իսկապես ուր ենք։ Պետրոսը իր ամեն այդ սիրով վախ իրան բռնեց, վախ իրան անջատեց այդ աստու սիրուց, բայց Աստված ասում է, ես ձեզ վախի հոգին չեմ տվե, Տերը Հուդայի առյուծն է, և նույն այդ առյուծի հոգին մեր մեջ կա, որ վախի ժամանակ պիտի ավելի զորանանք, ավելի դիպչենք աստուն, ավելի օգնենք մեր շրջապատին, և Տեր կանգնենք աստու խոսքին, և Տեր կանգնենք այն ամեն ինչին, որ Աստված տվել է մեր խնամության տակ։ Տեսնենք մեր անելիքը ինչ է, և մենք հիմա ինչ վիճակում ենք, սիրելի ժողովուրդ։ Մենք ասում ենք, աստուն սիրում ենք, աստու ժողովուրդն ենք կոչվում, չէ՞։ Բայց ասում եմ, ոչ թե խոսքով, այլ գործով և ճշմարտությունով, ոչ թե խոսքով ու լեզվով, այլ գործով ու ճշմարտությունով, եթե մենք անընդհատ ասենք, սիրում ենք, բայց ոչ մի բան չանենք, այդ ինչ սիրելա, թող ամուսինը կնոջը ասում եմ, սիրում եմ, բայց տուն չհարմարեցնի, կյանք չդասավորի, այդ ոնց սիրելա, եթե մենք իր երեխաներին ասում ենք, սիրում ենք, բայց իրենց հոգ չտանենք, ուրեմն Սերը գործ է պահանջում, միայն խոսքով չի, այլ գործով։ Հովանու 14:21-ն ասում է, ով որ իմ պատվիրանքները ունի և նրանց պահում է, նա է ինձ սիրողը։ Ու շարունակում է, եթե մեկն ինձ սիրում է իր խոսքը կպահե և իմ հայրը կսիրե նրան և նրա մոտը կգանք և կբնակություն կանենք նրա մոտ։ Ուրեմն աստու խոսքը ասում է, եթե իրան սիրում ենք, պիտի իր պատվիրանները պահենք և կատարենք այն ինչ որ Աստված մեզանից պահանջում է, պարզ է։ Ասում է, հավատքը լսելուց է և լսելը աստու խոսքից, մենք աստու խոսքը լսել ենք, հավատքի ենք եկել, բայց ինչ պիտի անենք, այդ պիտի մեր մեջ կյանք առնի, պիտի աներևելին երևելի դառնա, սիրելի ժողովուրդ, մենք անթատ խոսում ենք աստու սիրուց, կամ էլ չենք խոսում, չգիտեմ, այս օրերից էլ արդեն որքան էլ են խոսում ենք, այդ էլ արդեն հարց է, որ մեկս որքանով ենք վկայում կամ աստու խոսքերը խոսում, բայց հավատքը լսելուց է և լսելը աստու խոսքից։ Տեսնենք, այդ խոսքը, աստու խոսքը որպես սերմա ցույց տալիս, այսինքն այդ սերմը գալիս է մեր մեջ բնակվում է, աստու խոսքը, այն ինչ որ կարդում ենք, այն ինչ որ լսում ենք, որպես սերմ գալիս է և մեր մեջ բնակվում է։ Այս բանը վառ նմուշը մենք Սուրբ Մարիամ Աստվածածնի կյանքում ենք տեսնում, ինքը փոքր տարիքից հանձնվել էր տաճարին, որպեսի աստու տաճարի մեջ մեծանա, աստու խոսքով, աստու մարդկանց հետ շրջապատված, ու երբ որ Գաբրիել հրեշտակ իրան երևում է, ասում է, որ դու ինչ կանես, դու աստու սերմը կստանաս, Սուրբ Հոգին կգա քո վրա և փրկիչը քեզանից կծնվի, այդտեղ ինչ է կատարվում, այդտեղ նույն բանն է կատարվում, երբ որ հրեշտակը Գաբրիելը գալիս է Մարիամ Աստվածածնին, ասում է, որ քեզանից փրկիչ կծնվի, նույն բանն է կատարվում, ինչ որ մենք աստու խոսքը լսում ենք և ընդունում ենք մեր մեջ, սիրելի ժողովուրդ։ Մարիամ Աստվածածինը հնազանդությամբ ասում է, ոնց կարելի է, ես մարդ չգիտեմ, ոնց կլինի, բայց ինչ որ կա, ես հնազանդ եմ, ինչ որ կա հնազանդ եմ, այսինքն հավատում ու վստահում է աստուն և ընդանում է և խոնարությամբ այդ հրեշտակի խոսքը, աստու խոսքը ընդանում ստանում է իր մեջ, հենց այդ րոպեից Աստված Աստված գործում է իր մեջ։ Մենք էլ, երբ որ հավատքի են գալիս, աստու խոսքը սկսում է որպես Տեր մեր մեջ ընդունում ենք, սկսում է գործել, սիրելի ժողովուրդ։ Եվ այդ երկրորդ քայլը մերը Սուրբ Մարիամ Աստվածածնի նման հնազանդվելն է այդ խոսքին, ինչպես սերմը մարդի մարմնի մեջ հղիկինը ուրեմն ստանում է և ինքը այդ մարմնից սնվում է այդ սաղմը, մինչև մեծանա, մինչև երեխա դառնա, մենք էլ աստու խոսքը,
Աստու սերմը, որ մեր մեջ կա, պիտի սնենք հավատքով, աղոթքով, ապաշխարությամբ ու Et zev arı tank por astu xoska mermeç açı astu xoska açı iş pes var hırık kanans meç yerekan et sksuma açel yev ammen robe et açı meç açe ammen zev iş var menk senon denk antunum et yerekan el antunum ha menk el havat ki yanki meç piti ahotko vkayelov tompahelov en iş var astvas mezi araşnortum ha senenk et meçi serme var açı որ աճի, այդ շատ կարևոր է, ճիշտ կնոջ նման, որ զգուշանում ամե բաներ չուտի, որ իրան չվնասի, երեխային չվնասի, մենք էլ պիտի կյանքում է գործեր անենք, որ աստուն հակառակ չլինի, այլ աստուն հնազանդ են գործերն անենք, որ առի տանք այդ սերմը մեր մեջ աճի, որ այդ սերմը չվիշվի, որ երեխան ծնվի, հասկանում եք, հոգևոր կյանքում էլ նույնն է, աստու սերմը մեր մեջ պիտի աճի, մենք պիտի զգուշանանք, որպես հղիկին, ոնց վա զգուշանում, որ երեխին վնասի, այն մեղքերը, այն չարությունները, այն ինչ որ տեսնում ենք եւ Աստու հոգին մեզի հայտնում է, հրաժարվենք, խոստովանենք, ապաշխարենք եւ հեռու մնանք, որպեսզի թույլ տանք, որ Աստու խոսքը մեր մեջ մարմին հագնի, ինչպես Հիսուսը մարմին հագավ եւ բնակվեց Սուրբ Մարիամ Աստվածածին մարմնի մեջ այդ սաղմը, այդ սերմը մարմին առավ, Աստու խոսքն էլ սկսում է մեր մեջ մարմին առնել եւ ծնվել։ Այդ շատ կարևոր ընթացքա, որ պետք է մենք ունենանք եւ այս մեջտեղը, ինչպես որ հղիկինը համբերությամբ ամեն դժվարություններով սպասում է, որ այդ 9 ամիս 9 օր կամ ինչքանը լրանա, որ այդ երեխան լույս աշխարհ գա, առողջ, բնական, ամեն ինչը կատարյալ, մենք էլ պիտի հավատքով, համբերատարությամբ սպասենք Աստու խոսքը մեր մեջ մարմին դառնա։ Այդ խոսքը, որ լսել ենք, մեր մեջ ինչ էլի աներևելին երևելի դառնա։ Աստու խոսքը մեր մեջ ծնվի, ծնվի ու լույս աշխարհ գա։ Ինչպես որ Քրիստոսը Մարիամի միջոցով լույս աշխարհ եկավ, այն ժամանակ, որ մենք այդ ուշադրությամբ հետևենք այն Աստու խոսքին, որ մեր մեջ բնակվել է, այդ ժամանակ էլ Աստու խոսքը մեր մեջ գործ կդառնա եւ մեզանից էլ փրկիչներ կծնվի։ Այն փրկիչները, որ Աստված ասում է, որ խոսքի մեջ, որ դուք էլ կանեք այն ինչ որ ես արել եմ եւ անգամ ավելին կանեք։ Մենք ինչի ենք այսօր տկար, որտեղ չենք փայփայում Աստու խոսքը, չենք փայփայում մեր հավատքը, չենք գնում այն ճանապարհով, որ Աստու խոսքն ասում։ Դրա համար էլ վնասում ենք այդ մեր մեջի խոսքին, եւ խոսքը մարմին պիտի առնի, պիտի ամեն ինչից հեռու մնանք, հավատանք Աստու այն խոսքերին, որ մեզ տալիս է, այն ամեն հույսերին, որ մեզ տալիս է, այն խոսքերը, որ կարող է մեկ առ մեկիս ասել եւ կկատարվի։ Մենք պիտի համբերությամբ սպասենք, մինչեւ Աստու խոստումները մեր մեջ կատարվի։ Վստահ եմ, մեր մեջ կան մարդիկ, որ Աստված տարբեր խոստումներ ա տվել իրանց։ Մենք պիտի հավատքով փայփայենք այդ խոստումները, մինչև որ մարմին հագնի, ինչպես որ Կույս Մարիամը, կույս տեղով, մարդ ճանաչելով Աստու խոսքը ընդունեց եւ Հիսուսը իրանից ծնվեց։ Մենք էլ պիտի Աստու խոսքը ընդունելով փայփայենք մեր մեջ, զգուշանանք, չարից զգուշանանք, սնվենք այն ինչով, որ կարիք ունենք, որ այդ երեխան այդ Աստու խոսքը մեր մեջ սնվի եւ մեզանից լույս աշխարհ գա, փրկիչներ, Քրիստոսներ, Աստու առաքյալներ, այն ինչ որ մեզանից սպասում է, սիրելի ժողովուրդ։ Պիտի դուրս գանք այս վիճակից, պիտի ազատվենք այն ամեն ունից, որ մեզի պահել է եւ չի թողնում, որ այդ Աստու խոսքը մեր մեջ աճի Հիսուսի անունով, ամեն։ Այսօր մենք շատ լեզվով ենք խոսում, լեզվով, Աստու խոսքն ասում է ոչ թե լեզվով ու խոսքով, գործով ու ճշմարտությունով։ Կորինթացիների առաջի գլուխ 13-ը կարդակ ասում է հնչող ծնձղաներ, ծնձղան միայն ձայն է հանում, բայց ոչինչ չի։ Բայց ցավոք կարող եմ ասեմ, որ այսօր մեր վիճակը ավելի վատ է, որտեղ անգամ այդ ձայնն էլ չունենք։ Այդ դուք պատկերացրեք, որ մենք ինչքան քրիտիկալ վիճակի մեջ ենք։ Այսօր Աստու խոսքը պիտի գործ դառնա։ Այսօր մեր ժողովուրդը կարիք ունի Աստու խոսքին։ Այսօր մեր ժողովուրդը ծնվելու վրա է։ Տեսնում ենք ամեն բան, լաց, արյուն, ջուր, տխրություն, այսօր ամեն ինչ կատարվում է, որ մեր ժողովուրդը չծնվի,
բայց մենք պիտի օգնենք, պիտի աստու գործը կատարվի, աստու խոսքը կատարվի, եւ ով որ այս ուղությամբ չաշխատի, ոչ թե աստու գործը չի կատարվի, այդ օրհնությունը իրանից կկտրվի։ Զգուշանանք, սիրելիներս, ամեն բան լուրջ ընդունենք, չմտածենք, որ եկել ենք միայն լսենք խոսքը, գնանք, մոռանանք, էլի մեր կյանքով, մեր գործով, մեր հոգսերով, ասում առաջ Աստծո արդարությունը եւ նրա արքայությունը խնդրեցեք, եւ ձեզ մնացած բաները ամենը կտրվի ձեզ, բայց այսօր մենք ինչ ենք ասում, ասում ենք, չէ, մենք մեզ համար խոսք ենք գրել, մենք մեր գործերը կատարենք, մեր կյանքի հոգսերը քաշենք, հետո եթե ժամ մնաց Աստուն կհասնենք։ Այդպես չէ, սիրելիներս, մենք պիտի Աստուն հնազանդվենք, ոչ թե Աստուն հնազանդենք մեզ հետ, մեր կյանքի հետ, մեր կարիքների հետ։ Այսօր ամենամեծ խնդիրը, որ մենք ունենք, հենց այդ է, որ առաջնահերթությունը տալիս ենք ոչ թե Աստու գործին, այլ մեր գործերին, դրա համար էլ մեր գործերը չեն կատարվում, չեն կատարվում, որտեղ Աստու խոսքը պիտի կատարվի։ Այդ Աստված չի, որ պիտի մեզ հնազանդվի, այդ մենք ենք, որ պիտի Աստուն հնազանդվենք։ Ամենահերթ առաջինը պիտի մենք հնազանդվենք Աստուն, մեր գործերը երկրորդական լինի, Աստու խոսքը առաջինը լինի։ Տեսնենք Աստված ամեն մեկիցս ինչ է պահանջում, հենց դրա հետևից գնանք, տեսնենք, որ ամեն բան տեղը կընկնի, ամեն բան տեղը կընկնի։ Այսօր սատանան խափում է, ասում է, չէ, դու գործերիդ հետևից գնա, դու գործերիդ հետևից գնա, վերջ տանք այդ փսփսոսների սատանայինը լսելուց։ Այդ փսփսոսները Եվային պատճառ դարձավ, որ մարդը դրախտից դուրս ընկնի, այդպես չի։ Ոչ, ասենք, սատանան գալիս է մեր մտքերի մեջ, խանգարում է, պիտի առիչ տանք և նա կփախչի։ Երբ որ գալիս է իր փսփսոսներով, հեռու գնա, հեռու գնա սատանա, առիչ տանք սատանան իր խոսքը մեր մեջ սերմը ծանի, պիտի սկզբից այդ սերմը հանենք, որպեսի Աստու խոսքը մեր մեջ աճի, որպեսի փայփայենք այդ մեր մեջի խոսքին, ինչպես հղիկինը վտանգավոր բան չի ուտում, որ իր երեխին վնասի, մենք էլ պիտի նույնությամբ վարվենք, զգուշությամբ, ահով, մինչև որ մեր երեխան, մեր հավատքը ծնվի, մեզանից իսկապես առաքյալներ դուրս գա, միթե մեր եկեղեցին հայ առաքելական սուրբ եկեղեցի չէ, առաքյալ պիտի ծնվի, առաքյալ պիտի մեծանա, ոչ միայն մեր ազգի համար, այլ ուրիշ ազգերի համար էլ, Հիսուսի անունով։ Այսօր մեր ժողովուրդը ծնվելու վրա է, սատանան ամեն իր զորքը տեսնում ենք, ամեն չարության զորքեր հավաքվել է մեր երկրի, մեր ժողովուրդի դեմ, այդպես չի։ Մի բուր ժողովուրդ, մի բուր երկիր, ինչ են ուզում ես ամեն աշխարհը, ամեն զորքերը, ոնց որ ելերենք աշխարհի կիզակետը, ամեն մեկը ինչ որ շահը փնտրում մեր մեջ։ Մենք խեղճ ու կրակ ժողովուրդս, պատկերացրեք, եթե աշխարհիկ աչքով նայենք, ամենախեղճ, ամենա աղքատ երկիրն ենք, ինչ կա մեր մեջ, որ սատանան, որ աշխարհը ամենով ուշադրություն են դարձնում այս մեր բուր հողին, այդպես չի, գերտերությունները, հարևանները, ով, ինչ ասես, ինչու, որովհետև կյանք կա մեր մեջ, այն ինչ որ մենք չենք տեսնում, բայց սատանան տեսնում է, աչքերս բացենք, այս ամենը Աստու գործն է կատարվում է, և մենք քնած չմնանք, սիրելի ժողովուրդ, այսօր մեզանից շատ բան է պահանջվում, մենք որպես հայ առաքելական եկեղեցու զավակներ գործ ունենք անելու, պիտի ոտի կանգնենք, պիտի Աստու խոսքը տարածենք, Աստու ջահագիրներ լինենք։ Այսօր նույն բանն ասում մեզի Տերը Հովհաննով 21-րդ գլխում, ուրեմն Հիսուսը համբարձվելուց հետո հանդիպում է աշակերտներին ու Պետրոսին ասում է, Սիմոն, Հովնանի որդի, սիրում ես ինձ, հարցնում է, ասում է, այո Տեր, ասում է, արածեցրու իմ գառները, երեք անգամ հարցնում է, Սիմոն, Հովնանի որդի, սիրում ես ինձ, արածեցրու իմ ոչխարները, Սիմոն, Հովնանի որդի, սիրում ես ինձ, արածացրու իմ ոչխարները, այսօր Տերը մեզանից է հարցնում, Ռաֆիկս, Մինասի որդի, սիրում ես ինձ, դու Մարինա, սիրում ես ինձ, պապայիդ անուն չգիտեմ ներիր, սիրում ես ինձ, դուք ամեն մեկը սիրում եք ինձ, Աստված հարցնում է,
Araksiya Kuyucan, սիրում ես ինձ? Են քույրերը, որ իմանում եմ անունները։ Վարդան եղբայր, սիրում ես ինձ? Հիսուսն է հարցնում, սիրում եք ինձ? Արածացրեք իմ ոչխարները, արածացրեք իմ գառները, այսօր Տեր հետ է ուզում մեզանից, սիրելիներս, քնած չլինենք, այսօր մեր ժողովուրդը նեղության մեջ է, Եզեկիան ասում է, նեղության, կշտամբանքի և նախադինքի օր է այսօր, այդպես չի, այսօր մենք այդ օրերը չենք ապրում, նորից եմ կարդում, 4-րդ թագավորած 19:3-ը, նեղության, կշտամբանքի և նախատինքի օր է այսօրը, որովհետև երեխաները հասել են ծննդյան կետին, բայց ուժ չկա ծնելու։ Բայց այդ ուժը որտեղից պիտի գա, այդ ուժը եկեղեցուց պիտի գա, Աստու ժողովրդից պիտի գա, մեզանից պիտի գա, մենք պիտի օգնենք, որ այդ Աստու խոսքը մեր մեջ մարմին ակնի, ծնվի, այսօրը ծննդյան օրն է, մեր ժողովուրդը պիտի ծնվի, բայց ով պիտի օգնի, և այդ ուժը մենք ենք սիրելի Աստու ժողովուրդ, մենք ենք, որ պիտի օգնենք, որ այդ հայ ազգը ծնվի, Աստու ժողովուրդը ծնվի, մենք Աստու ժողովուրդն ենք, մենք իր արոտի ոչխարներն ենք, միթե ամենք իրակի, մենք չենք դավանում այդ բանը, միթե չենք ասում մենք քո արոտի ոչխարներն ենք, միթե չենք ասում քո հոտն ենք, մենք իր ժողովուրդ ենք, ուրեմն պիտի ծառայենք, ոչ թե խոսքով, գործով, լեզվով, այլ գործով և ճշմարտությունով, այսօր այն ժամանակն է, որ մենք պիտի այդ սառույցը մեզանից հալվի, մենք ամենը սառած վիճակում ենք, այդ սառույցը պիտի հալվի, տեսնում եք միսը, կանաչեղենը, պտուղը դնում ֆրիզերը, որ օրինակ մեր ժամանակ հետո օգտվենք, չէ, հետո սառույցը բացում ենք, այդ թարմա, հիմա էլ մենք պիտի այդ մեր սառույցը հալվի, էլ ինչ-որ մեզի հիմա կաշկանդելը, կապելը, Աստու Սուրբ Կրակը պիտի գա, որ ամեն սառույց հալեսնի, ամեն, այսօր մենք կարիք ունենք Աստու Սուրբ Հոգին գա մեր մեջ, ինքը ասում է, որ ով, որ հայրնա, որ իր որդին հաց ուզի քարտա, կամ ձուկ ուզի օստա, Աստու Սուրբ Հոգին խնդրեք և ինքը առատորեն կտա, այսօր մենք կարիք ունենք Աստու Հոգին գա մեր մեջ, մեզի խնամ տանի, որտեղ մենք որ չենք, զորանանք և օգնենք մեր քույր եղբայրներին, օգնենք մեր ժողովուրդին, որ մեր երկիրը, մեր ժողովուրդը իսկապես չարը մերժելով բարին ընտրի, այսօր մեր ժողովուրդը չարը մերժելա, բայց ուրա բարին, ով է հրճակում բարին, որ իրանք լսեն, հավատքը լսելուց է և լսելը Աստու խոսքից, այդ մենք ենք, որ պիտի այդ բարին հրճակենք, տարածենք, վկայենք, որ ժողովուրդը փրկվեն, լսեն և փրկվեն, չպիտի լուր մնանք, այսօր մեզ դեր ունենք մենք սիրելիներս, մենք ինչի համար ենք կանչված, նորից պիտի ասեմ գնացեք և կարդացեք եղբայրակցության այդ կանոնագիրն ու ամեն ինչ, որ այդ գրված կա, որ տեսնենք մենք ինչի համար ենք կանչված, մենք կանչված ենք, որ Աստու ջահագիրները լինենք, Աստու լույսը լինենք, Աստու աղը լինենք, Աստու անուշ բույրը լինենք, մեր բան, որ մենք դադարել ենք և դրա համար էլ ես վիճակի մեջ ենք, թե Սովետի ժամանակ, թե 30 տարի այդ չարությունների մեջ, մենք որ տեղինք, մենք որ տեղինք, մենք նոր ենք ծնվել, այսօր մենակ նորածինները կարողան ասեն, Տեր, մենք մեղավոր չենք, մենք բոլորս մեղավոր ենք Աստու առաջ, որովհետև լռել ենք, սառել ենք, վախեցել ենք և աղ չենք լեղը, դրա համար էլ ամեն ինչ հոտելու նեխվելը, նեխոտելը, էտա, դրա համար է մեր վիճակը այսպես, սիրելիներս, որտեղ մենք չենք արել, էլ ինչ-որ պիտի անենք, մենք աղ չենք լիը, մենք լույս չենք էլ ես խավարի մեջ, բայց ամեն ինչի համար թե սկիզբ կա և թե վերջ, այս օրը վերջի օրն է, ով ականջ ունի թող լսի, այդ սառույցը պիտի հալվի և մենք պիտի ծնվենք, և ով չի ուզում, ինքը այդ օրհնանքը կկործնի, այսօր մենք կարիք ունենք կանչենք Աստուն, իր երկնային զորությունը գա մեր վրա, զորություն հագնենք երկնքից և իր վկանները կլինենք, Աստու խոսքն է ասում, այսօր ամեն մեկս թորող աղոթենք, այսօր լավ պահա, ամենս միասին ենք, աղոթենք, ինչպես առաքյալները վերնատանը աղոթեցին և Աստու Սուրբ Հոգին եկավ իրանց վրա և զորություն հական և դրանից հետո եկեղեցին ծնվեց, որ լրիվ աշխարը բռնեց, բայց այսօր մենք ուրենք,
Պետք է ամբողջ սրտով, ամբողջ սրտով փափակենք Աստծո Սուրբ Հոգին գա, ինչպես քամի, այդ Սուրբ Հոգին մեր մեջ գա, բայց ինչպես կրակը մարում է վրեն մոխիրը լցվում, պետք է Աստծո Սուրբ Հոգուն քամու նման գա, այդ մոխիրը տանի եւ այդ մեջի կրակը բոցավառվի Հիսուսի անունով։ Ամեն մեկիս մեջ այդ հավատքի կրակը կա, բայց մոխիրը փոշեն, կյանքի խնդիրները ծածկելը, աղոթենք Սուրբ Հոգին գա եւ քամու նման փչի այդ ամեն մոխիրները տանի եւ այդ հավատքը եւ այն Սուրբ Հոգու կրակը, որ մեջ կա, բոցավառի, որպեսզի այժի մեջից տանի այն ինչ որ մեր մեջ կա, որ Աստուն հաճելի չի եւ հետո էլ լույս դառնանք իր համար Հիսուսի անունով։ Այսօր այն օրն է, որ մենք կարիք ունենք Աստու խոսքին։ Այսօր այն օրն է, որ մենք կարիք ունենք, որ բանը մարմին հագնի եւ բնակվի մեր մեջ, ինչպես որ Մարիամ Աստվածածինի մեջ բնակվեց։ Եկեղեցին էլ ասում ենք մայր եկեղեցի, մենք մայր ենք, որ պետք է Աստու խոսքը ընդունենք մեր մեջ եւ մարմին հագնի։ Ուրեմն լավ մայրեր լինենք, պաշտպանենք Աստու սերմը, որպեսզի այն հավատքը, հույսը, սերը ապագան մեր մեջ, մեր ժողովրդի մեջ ծնվի եւ մենք ոտի կանգնենք որպես Աստու ժողովուրդ, որպեսզի Աստու փառքը Երևան գա մեր մեջ, մեր ընտանիքներում եւ մեր ազգի մեջ։ Փառք ու պատիվ իրան Հիսուսի անունով ենք աղաչում այս բոլորը, ամեն։